Ֆորտունա Մարզանյանի եթերում բացենյակը սկսում է իր աշխատանքային օրը եւ մենք ձեզ ասում ենք բարի լույս, շփտացեք հաճախ ունեցեք բարձր տրամադրություն։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուրիս համար բացենյակը դարձել է հենց այդպիսի բանաձև։ Ուստի, մեզ հետևեք յուրաքանչյուր աշխատանքային օր 9-ից 20-ին։ Բարի լույս, հարգելի ընդդատողներ, մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն աշնան մռայլ եղանակներին, բայց ինչևիցե նաև գունագեղը, որովհետև տերևները այսպես լավ գույներ են ստացել եւ կյանքը բերեք նայենք վառ եւ պայծառ գույներով։ Այսօր ձեր համար տաղավարում աշխատելու են Զինարան եւ Թաթուլը եւ փորձել են այնպես անեն, որ ինֆորմացիոն թե այսպես ժամանցային առումով ինչ որ մի չափով ձեզ ավելի լավ տրամադրություն հաղորդեն։ Բարի լույս։ Դե ինչ, ժպտացեք միմյանց, ունեցեք բարձր տրամադրություն եւ պարզապես գտեք մարդկանց մեջ հետաքրքիր, իմացեք, որ յուրաքանչյուրս կյանքում կան այնպիսի մարդիկ, ովքեր կարևոր են եւ պայմանավորող են մեր տրամադրությունը։ Իսկ հիասթափությունները իհարկե անցողիկ են։ Ինչ պետք է անել, որպեսզի ձերբազատվել հիասթափությունից։ Մարդկանցից չհիասթափվելու համար հարկավոր է ձերբազատվել պատրանքներից։ Սա իհարկե հումանիստական հոգեբանության հայտնի ներկայացուցիչ Աբրահամ Մասլոյի խոսքերն են, որով էլ այսօր կուզենանք սկսել մեր որի ցիտատներով էլ։ Այո, մենք կսկսենք մեր այսօրվա օրը։ Եվ մարդկանց ընդունեք այնպես, ինչպեսին որ կամ, որովհետև չկա այնպեսի մարդ, ով իդեալական է։ Ամեն մարդ էլ ունի իր դրական եւ բացասական կողմերը եւ կարող են մարդիկ լինել, ովքեր իրոք շատ էգոիստ են եւ եսասեր են, այսպես ուրախի վես են, պարզապես փորձեք նրանց հետ ավելի շատ կոնտակտի մեջ մտնել, այլ շփվեք այն մարդկանց հետ, ովքեր ձեզ ավելի հոգեհարազատ են եւ հարմար են հենց ձեր մտածելակերպի։ Մասլոուն ասում է, երեխաներին չպետք է սովորեցնել հետաքրքրասեր լինել, սակայն եթե նրանց սովորեցնեք առարկաների կարգը, կարելի է նաև սովորեցնել նրանց հետաքրքրասեր չլինել։ Այո, հաջորդ հարգելի բարեկամներ, երջանկություն, ուրախալի հուզմունքներ, կյանքի լույսյան զգացումից հետո անխուսափելիորեն գալիս է ձեր փազատված, որպես ինքնին եւ ենթադրվող անկալելու պահը եւ առաջ է գալիս անհանգստությունը, անբավարարվածությունը եւ ավելին ցանկությունը։ Հաջորդ միտքը իհարկե շատ հետաքրքիր է, ես կարծում եմ, որ յուրաքանչյուրս մեր ենթատեքստը կարող ենք տեսնել այստեղ։ Ենթադրվում է, որ եթե ձեր ունեցած միակ գործիկը մուրճը լինի, գայթակղիչ կլինի ամեն ինչին որպես մեխնայլ։ Այո։ Եվ մի բան էլ կա, հարգելի բարեկամներ, եթե դուք մտադրված եք, պատրաստում եք առավել կարևոր անձնավորություն դառնալ, թեև դա ձեր կարողություններից վեր է, ապա նախզգուշացնում ենք, որ դա կլինի դժբախտ մարդ, եւ դուք կունենաք դժբախտ վայրեջք։ Պարզապես պետք է չհիասթափվել մարդկանցից, ընդունեք նրանց այնպիսին, ինչպիսին որ կա, իսկ ինքները ձեզ հետ համաձայնության գալու համար պետք է լինեք այնպիսին, ինչպիսին որ կա։ Ահա, եթերի այս բաժինը իհարկե եզրափակենք Աբրահամ Մասլոուի այս խոսքերով եւ շարունակենք մեր եթերը, իսկ այժմ մեզ մոտ երաշտական ընդմիջումը, որից հետո մենք կլինենք տաղավարում, մնացեք մեզ հետ։ Հարգելի բարեկամներ, նորից բացենյակի տաղավարում ենք, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ, իսկ մեզ միացել են ինձ նաև մեծ ծնողները, ովքեր միշտ մեզ հետևում են եւ անհանգստանում են կյանքի բոլոր դժվարին այսպես պահերին, ինչպես ասում են, չկա վատ ծնող, պարզապես կլինում են վատ ժառանգներ։ Եվ շարունակենք եւ տեսնենք 8 բան, որը կյանքում գոնե մեկ անգամ անհրաժեշտ է ծնողներին, գոնե մեկ անգամ, որպեսզի նրանք իրենց լավը զգան հենց նրա համար, որ մենք կանք եւ որ մենք նրան ծավակներն ենք։ Եվ առաջինը ես կընթերցեմ մի տեսակ, այսպես կարելի է պոետիկ անվանել այս մի հատվածը, բայց ինձ թվում է սրանք այն ամենափոքրիկ այն բառերն են, որոնք մենք պարզապես կարող ենք ասել։ Եվ առաջինը, ես ամեն օր մտածում եմ ձեր մասին, նույնիսկ երբ զբաղված եմ եւ խեղդված եմ կենսական կարևորության գործերով, ես միշտ մտածում եմ ձեր մասին, գիտեմ, որ երբեմն կարող եմ թվալ, թե այնքան էլ չեմ զգտում կապի մեջ լինել, բայց դուք միշտ իմ մտքում եք, դուք իմ հարազատ միսն ու արյունն եք եւ ձեզ զգում եմ իմ հոգում։ Ես կարծում եմ, որ այս մտքերը մենք բոլորիանից փորձում ենք փոխանցել մեր ցնողներին եւ այսօրվա մեր եթերն էլ հնարավորություն է, որպեսզի մենք կարողանանք ասել այն ամենը, ինչը մեր մտքում է, սակայն երբեմն չենք բարձրացնում։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր երեխա եւ յուրաքանչյուր ցնող զգում է այդ ապրումակցումը եւ պարտադիր չէ բառացի արտահայտել, սակայն ամեն ինչ, ինչ լսելի է, յուրաքանչյուրիս համար դա շոյող է եւ արժե, որ եւս մեկ անգամ մենք կարողանանք մեր ցնողներին ասել այն ամենի մասին, ինչը մենք մտածում ենք։ Երբեմն երեխաները մտածում են, որ լավ էլ դա ծնողները զգում են, սակայն պետք է միշտ կարողանա շնորհակալ լինել ծնողներից անգամ, եթե նրանք դա այդ ամենը անում են անփոխատույց ձևով։ Մենք պետք է միշտ ասենք, մենք իսկապես շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ արել եք դուք։ Ես ուզում եմ այս ամենը իմ խոսքերով ասել։ Ես գիտեմ, որ շատ հաճախ մենք չենք ասում այդ ամենը, սակայն մենք զգում ենք յուրաքանչյուր չրչին մարդուկ մեր գիտակցության մեջ, սակայն երբեմն մենք չենք կարողանում այդ ամենը բացահայտ բարձրաձայնել։ Հարգելիներս, մեր ծնողները մեր ամենաթանկ
ունեցած գանձն են, այսպես ասեմ, մեր արևը, եւ մենք պետք է ամեն ինչից զատ կարողանանք շնորհակալություն հայտնել այն ամենի համար, ամենաչնչին ժպիտի, ամենափոքր մարդուկի, որովհետեւ այդ ամենը մեզ տրվում է ամփոխատուց եւ ամենաազնիվը։ Ես շնորհակալ եմ իմ ծնողներին, որ նրանք կան իմ կյանքում եւ որ ես հենց այնպիսին եմ, ինչպիսին, որ կամ պարզապես չեմ ուզում բարեր ընթերցել, ես միայն այդքանը կասեմ։ Սիրտաշ ճանաչված հարգելի հեռուստացիողներ, բայց շարունակենք եւ իրոք ես ձեզ սիրում եմ աշխարհից ամենից շատ։ Այս խոսքերը ինձ թվում է պետք է նաեւ իրոք շատ լինեն։ Ձգտում ենք այդ մասին հաճախ չասել, բայց այնուամենայնիվ այն ժամանակ, երբ որ մենք ձեզ ասում ենք, դա ասում ենք լիահույս եւ մեծ սրտով, եւ այն ժամանակը, որ մենք չենք անցկացնում ձեզ հետ, բայց դուք մեր կողքին եք եւ մենք մտածում ենք, որ այն բոլոր դժբախտությունները եւ այն դժբախտ անելաների իրավիճակները, որը մենք դուրս ենք գալի, հենց դա ձեր ունեցած տվացի շնորհիվ է, որ մենք այդպես ենք, եւ պարզապես հիշեք, որ մենք դեզ սիրում ենք։ Եվ պարզապես ծնողներին դարձյալ պետք է ասել, ես լավ մարդ եմ դարձել ձեր շնորհիվ։ Մենք մեր յուրաքանչյուր վաստակի համար պարտավոր ենք մեր ծնողներին, որքան էլ այն մեր ձեռքբերումը լինի, մենք միշտ զգացել ենք մեր ծնողների ամրությունը, ուժը եւ սատար կանգները, եւ յուրաքանչյուր բան, որ արել ենք, այն գիտակցությամբ եմ կարել, որ մեր ծնողը հպարտանալու եւ մի օր լավ է զգալու։ Եթե կա այդ գիտակցությունը, ապա հավատացեք, որ ամեն ինչ ընթանում է ճիշտ ուղությամբ, եւ յուրաքանչյուր արարքի համար պետք է նաեւ շնորհակալություն հայտնել մեր ծնողներին, որովհետև այն ձեռքբերումները, որ մենք ունենում ենք մեր ծնողների շնորհիվը, որովհետև նրանք մեր կողքին են, եւ տա Աստված, որ մշտապես լինեն մեզ հետ եւ մենք զգանք նրանց ուժն ու գորովը։ Ես կարծում եմ, որ բառացի չպետք է արտահայտել, սակայն հոգեբաներն են ասում են, ես պետք է մշտապես ծնողներին ասել, ես լավ մարդ եմ դարձել շնորհիվ այնպիսի ծնողների, ինչպիսին դուք եք։ Շնորհակալ եղեք ձեր ծնողներին, գնահատեք նրանց, սիրեք եւ պահպանեք, եղեք մշտապես նրանց կողքին, եւ ինչ էլ որ պատահի, եթե անգամ դուք հեռավորության վրա եք, մշտապես մտածեք, որ նրանք ձեզ հետ են եւ պարտադիր պետք է ուշադիր լինել, թեկուզ մեկ զանգով, թեկուզ մեկ շնորհակալությամբ, մեկ ժպիտով, նրանց շատ քիչ բան է պետք, որպեսզի ուրախանան ձեզնով։ Փոքրիկ ուշադրություն, փոքրիկ ուշադրություն։ Այո, ես կարծում եմ այսքանից հետո պարզապես արժե ավարտել, եւ սրանք այն խոսքերն են, որ կարելի է բազմիցս կրկնել, սակայն այս եթերի այս հատվածում ես շատ կուզենայի, որ յուրաքանչյուրս լինենք մեր ծնողների կողքին եւ ապրենք նրանցով, եւ մեր յուրաքանչյուր ձեռքբերման համար մենք մշտապես գիտակցենք, որ նրանց ենք պարտական։ Ողջույն մենք բոլորին, բոլորի ծնողներին, մենք ձեզ շատ սիրում ենք, եւ իհարկե եթերը ամփոփենք, եւ մեզ մոտ այժմ վարսարարական խորհուրդները, որից հետո մենք կլինենք տաղավարում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք եւ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր միացել են մեր ընթացքին, եւ եթերի այս բաժնում առանձնացրել ենք այն 5 ամենաթանկ համբուրգերները, որոնք այժմ կներկայացնենք ձեր ուշադրությանը։ Իհարկե ամենաթանկ համբուրգերներից մեկի անվանումը Fleur Burger է, որի արժեքը 5000 ԱՄՆ դոլար է։ Բուրգերը կարելի համտեսել Las Vegas-ի ռեստորաններից մեկում, եւ ամենաթարգ համբուրգերը մատուցվում է 1 շիշ 1990 թվականի գինով։ Ինձ թվում է դրա համար էլ այդքան թանկ է։ Իսկ երկրորդը ինձ թվում է Հայաստանի համար շատ թանկ կլինի, 5000 դոլար չէ, բայց անվանումը դա բուրգեր է, գինը 200 դոլար, եւ այս բուրգերը հնարավոր է գնել Լոնդոնում գտնվող Burger King ռեստորանում։ Երրորդը, որի անվանումը Sirendi Pie Di Burger, գինը մեկ չափաբաժնի համար 295 ԱՄՆ դոլար է, որը վաճառվում է Նյու Յորքի Sirendi Pie Di 3 սրճարանում։ Եվ հարգելի բարեկամներ, չորրորդը անվանում այսպիսին է Absolut Burger King-ը մեկ չափաբաժնի համար 499 դոլար։ Դե ասեմ, դոլարը լավ վերացնեք, դառնաք 500, էլի հարգ։ Բայց ինչևիցե, ինձ թվում է սա այնպիսի մի կանոն է, որ PR-ի հետ է կապված եւ մարքեթինգի, 490 դոլարը այս բուրգերը գնացված է նաեւ Guinness-ի ռեկորդների գրքում։ Մատուցվում է այս բուրգերը, հարգելի բարեկամներ, ԱՄՆ-ի միջազգային նահանգի Melissa Sport Bar and Grill ռեստորանում։ Երրորդ բուրգերը իհարկե շատ երկար անուն ունի, չկարողam չկարդալ նաև, սակայն ասեմ, որ մեկ չափաբաժնի համար 777 ԱՄՆ դոլար է։ Իհարկե հայերի համար շատ նախանձրելի թիվ է, եւ հաստատ կհամտեսեն այս բուրգերից անկախ ամենից։ Իհարկե այս տեսակը կարելի է համտեսել Las Vegas-ի La Burger ռեստորանում, ճաշարանում, որը մատուցվում է 1 շիշ թանկարժեք շամպայնով։ Բուրգերը իհարկե բոլոր բուրգերները մատուցվում են շամպայնով, իսկ դրա համար է թանկը Մավեր շատ գնի մեջ գինու կամ շամպայնի գինն է մտնում։ Դա ինչ հարգելի հեռուստադիտողներ, այսքանը ամենաթանկ բուրգերների մասին, իսկ այժմ մեզ մոտ կարճատև դաթար են, որից հետո մենք կլինենք տաղավարում, մնացեք մեզ հետ։
Ողջույն։ Աշնան հետ մենք ասոցացնում ենք միայն դեղինի տարբեր երանգները՝ ջերմ ու տաք, բայց դիզայներներն առաջարկում են տարբեր գույներ այս աշնան համար։ Ընդ որում, երանգներն այնքան բազմազան են, որ դժվար է կատարել լավագույնի ընտրությունը։ Մոխրագույն։ Կարծում եք այս գույնը բավականին ձանձրալի և գորշ է։ Իսկ հայ դիզայներներ Michael Kors-ը, Stella McCartney-ն և շատ ուրիշներ դժվար թե համաձայնվեն ձեզ հետ։ Ավելին, նրանց 2015 թվականի աշնանային հավաքածուներում գերակշռում է հենց այս գույնը։ Շականակագույն։ Շականակագույնը միշտ էլ նորաձև է եղել, բայց վերջերս կարծես թե նրա մասին մոռացել էին։ Դիզայներներն առաջարկում են ընտրել շականակագույնի մոգ երանգները, որոնք կարելի է համադրել ցանկացած գույնի հետ։ Դեղին, էլ ինչ աշուն առանց դեղինի։ Բավականին կմահաճ, բայց եւ աչքի ընկնող գեղեցիկ վառ գույն։ Պայծառ գույները նորաձև էին այս տարվա գարնանը եւ զարմանալի չէ, որ աշնան համար դիզայներները նույնպես շարունակում են նախապատվությունը տալ վառ գույներին։ Կապույտ։ Կապույտի մուգ երանգներն ամենահաճախ հանդիպողն են 2015 թվականի աշնանային հավաքածուներում։ Այն մռայլ գույն չէ, սակայն նրա մեջ կա դրամատիկ երանգ։ Եթե առհասարակ մուգ երանգների և գույների սիրահար եք, ապա կարող եք փոխարինել սևը հենց մուգ կապույտի երանգներով։ Մարսալա։ Եվս մեկ աշուն սկսվում է մարսալա գույնով։ Այն արդեն դարձել է բոլորիս կողմից սիրված երանգ, և շատերս կգտնենք այս աշնանը գեղեցիկ նմուշներ։ Իսկ այժմ նորաձևության շաբաթում տեղի ունեցած անցուդարձիկ։ Նորաձևության մայրաքաղաք Փարիզում այս շաբաթ անց է կացրել Dior նորաձևության տունն իր ցուցադրությունը։ Լուվրի բակում տեղի ունեցող ցուցադրությունն առանց անակնկալների չի անցել։ Այնտեղ մեկ գիշերվա ընթացքում կապույտ ծաղկներով ծածկված բլուր է աճել։ Էլ ինչ Dior-ի նորաձևության ցուցադրություն առանց դիմակահանդեսի թագուհու Ռիհաննայի, ով հանդիսանում է Dior-ի գովազդային դեմքը։ Մինչ մենք անց ենք կացնում այս աշնանային օրերը և պատրաստվում դիմակայել ցուրտ ձմռանը, Փարիզի նորաձևության շաբաթում արդեն անց է կացվել 2016 թվականի գարուն ամառ շքեղ ցուցադրությունը Սեն Լորանի կողմից։ Հարգելի հեռուստատեսողներ, վաճառքի տաղավարում ենք, իհարկե եթե ես եւ իմ գործընկերուհին իրար կողքենք, դա չի նշանակում, որ շատ ենք մենք մտերմացել, մենք էլի նույնն ենք, պարզապես մեր գործընկերուհին է եկել, Լիանան Մարելյանը։ Բայց լիս, լավ եմ, շնորհակալություն։ Ինչպես տեսնում եմ դուք էլ։ Այո, մենք շատ լավ ենք, իրար շմոտ նստած, դա այնքան բացառի երևույթ է, երբ տեսնենք ինչ ամենաներքան այսօր։ Այսօր մի քիչ այդքան էլ ուրախալի բանից չեմ խոսելու։ Այո։ Կոմայից։ Եվ այսպես արգելի հեռուստատեսողներ, շարունակում ենք մենք։ Գներեք, իհարկե։ Կոմայից ենք խոսելու, բայց եթե ամենաբաժինն ուրեմն ամենաերկար տևած կոմայից, ընդհանրապես ինչ է իրանից անզգայացումը ներկայացնում, դա այն վիճակն է, երբ մարդու բոլոր նյարդային համակարգը անջատվում է եւ մարդը արդեն անզգայանում է եւ չի զգում ոչինչ։ Եվ դա հիմնականում օգտագործում են վիրահատությունների ժամանակ, բայց ցավոք երբեմն լինում են դեպքեր, որ մարդիկ կլինիկական մահ են տանում, ընկնում են կոմայի մեջ եւ երկար
օրեր, նույնիսկ տարիներ դուրս չեն գալիս այդ վիճակից։ Եվ աշխարհում գրանցված ամենաերկար կոման, որ երբևէ եղել է, դա 42 տարի է տևել։ Այո, դյանքիդ կեսը ապրել ես կոմայի մեջ։ Վերջես այդպիսի մի կին 59 ամյա ամերիկուհին Ֆլորիդա նահանգից էր, նա վերջերս է մահացել, դեռևս 1970 թվականին նա հիվանդանալով դիաբետով կոմայի մեջ է ընկել եւ այդպես 42 տարի մնացել է կոմայի մեջ։ Նրան իհարկե խնամել են իր հարազատները, մայրը եւ քույրը, պատմում են, որ դեռևս այս աղջիկը փոքր դպրոցական է եղել, բարձր դասարանի, եւ երբ արդեն հիվանդանոց է տեղափոխվել, մինչ կոմանքնելը մայրիկին խնդրել է, որ երբեք իրեն մենակ չթողնի, եւ այդպես շուրջ երկար տարիներ մայրը խնամել է կողքից, ոչ մի տեղ այն կողմ չի գնացել, եւ միջև մահանալը պահել է աղջկան, որից հետո նաեւ այդ ծանր գործի ուսերին է վերցրել քույրը աղջկա։ Իսկ նա կոմայից արթնացել է, թե այդպես։ Կոմայից չի արթնացել, այդպես էլ մահացել է 42 տարեկան, ներեցեք 59 տարեկան հասակում։ Ահա, շատ լավ է։ Մի դեպք եւս նրանից առաջ եղել է, դա եւս համարվել է ամենաերկար կոմայի ժամանակահատվածը, դա 37 տարի է եղել, եւս ամերիկուհի է եղել։ Այս աղջիկը դեռևս 6 տարեկան է եղել, երբ վիրահատությունից հետո ընկել է կոմայի մեջ, եւ նա եւս 37 տարի արդեն դարձել է հասուն կին, բայց դուրս չի եկել։ Մի քանի անգամ ճիշտ է գրանցվել է դեպքեր, երբ աչքերը բացել են, բայց այդպես էլ վերջնականապես նա չի կարողացել արթնանալ եւ եւս մահացել է այդ վիճակում 43 տարեկան հասակում 1978 թվականին։ Իհարկե ցավալի է դեպք է, բայց լուսավորի։ Բայ։ Տխուր թեմա էր, բայց կարծում եմ սա եւս մի դեպք է, որ իրոք բժշկությունը եւս չի կարողանում բացատրել եւ չի կարողանում նրանց հանել այդ վիճակից, եւ իհարկե գրանցվում են ռեկորդներ, վատ ռեկորդներ, բայց գրանցվում են 37-42 տարվա կոմաների։ Հուսով ենք նման դեպքեր չեն լինի եւ մարդիկ ընդհանրապես անզգայացման կարիք չեն էլ ունենա, որ նման իրավիճակներում էլ չհայտնվեն։ Այո։ Շատ լավ է։ Եվ այսպես։ Տխուր, տխուր նոտայով դուդուկ դեմ։ Պատողներ, շնորհակալ ենք մեր եթերը, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք տաղավարում ենք եւ ասում ենք բարի լույս, ինչպես նաեւ արդեն մեր հյուրասրահ բաժինն է, որտեղ հյուրընկալել ենք մեր հյուրին, ում սիրով ես կներկасնեմ։ Այսօր բացանյակի տաղավարում հյուրը Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդական դերասան Քաջիկ Հարությունյանը։ Բարի լույս։ Բարի ձեզ, բարի ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Տոնական, այսպես ասեմ։ Շատ լավ։ Նույնը փոխանցվում է մեզ եւ շատ ուրախ ենք ձեզ այսօր տեսնելու մեր տաղավարում։ Ինչ դեպեր, այո։ Առավոտը Լորվա մարզ։ Լորվա մարզ։ Քանի որ մենք առավոտյան ենք, միշտ այսպես եթերում լինում, այլ հարցնենք, թե դուք ինչպես այսպես սկսվեց ձեր օրը Լորվա մարզում։ Ճիշտ ասած, այս Լորվա բնությունը, մեկել Ղարաբաղի բնությունը նույնն է։ Եվ այսօր առավոտյան, երբ արթնացանք, հիրանոցում էինք մենք։ Արթնացանք, ես տեսա այն աշնանային գեղեցիկ օրը, որ վաղուց սպասում էինք, եւ ճիշտ ասած իմ սիրտը այսպես փառավորվեց, որ իրոք ես զգացի իմ հայրենիքում, իմ տանը։ Շատ լավ։ Պարոն Հարությունյան, մենք գիտենք, որ Հովհանես Աբելյանի 150-ամյակին նվիրված թատերական փառատոնի շրջանակներում եք դուք Վանաձորում, եւ որ ներկայացումով եք այսօր դուք այստեղ։ Մենք ուրեմն հրախաղեր ենք բերել, ես ասեմ, եթե կարելի ասել, հրախաղեր ենք բերել, ես մասնակցելու ես փառատոնին, Մուրացանի Ռոզան պիեսայով ենք եկել այստեղ, Ռոզանը բեմադրել է մեզ բոլորիս հայտնի, շատ սիրված, հատկապես Ղարաբաղում շատ-շատ սիրված ռեժիսոր մեր Վահե Շահվերդյանը, պիեսը բեմադրել է թատրոնի 81-ին նվիրված այդ շրջանակներում, եւ արդեն 3 տարի է պիեսը մենք խաղում ենք, մեր խաղացանկից ոչ մի վարկյան չենք անել, պիեսը խաղում ենք, խաղացել ենք այդ պիեսը եւ քաղաքում, եւ գյուղերում,
եւ զինվորականների մոտ բոլոր շրջաններում այդպես մեծ մեծ արձագանք է գտել պիեսը, ժամանակակից ոճով բեմադրված այդ պիեսը, եւ ճիշտ ասած մենք այդ պիեսով մեր ժողովրդին, մեր զինվորականներին, մեր երիտասարդներին, բոլորին մենք հայրենասիրություն ենք քարոզում այսպես։ Ինչ կերպարով եք մտածել։ Ես խաղում եմ գլխավոր կերպարներից մեկը, Հասան Ջալալը, Ռուզանի հայրը, Հասան Ջալալ Դոլան։ Եվ պիեսը մեծ հաճույքով հանդիսատեսը դիտում է։ Այնպես որ ես վստահորեն ասում եմ, որ գիրողականի հանդիսատեսը, մեր Վանաձորի հանդիսատեսը մեծ հաճույքով կդիտի ներկայացումը եւ դիտել է եւ մեծ հաճույք է ստանում։ Մենք էլ մեծ հաճույք ենք ստանում հանդիսատեսի ծակերից։ Ձեզանից է գալիս, ինչպես որ դուք եք մտածում, մենք այդպես էլ ենք անում եւ ընդունում ենք։ Բնականաբար։ Պարոն Հարությունյան, ինչպես եղավ առհասարակ դերի ընտրությունը եւ ձեր կողմից ինչպես ընթացավ։ Ճիշտ ասած, Վահե Շաբերձյանը այսպես մի սովորություն ունի։ Դերասանին կգանչի, կհարցնի, ինչ դեր կուզենայիր խաղալ։ Սկզբից մի բարդ դեր կար, ասեց, Քաջիկ ջան, կուզեք այս դերը խաղալ։ Ես բակագծերը բացեմ, ասեմ, պարոն Շաբերձյան, պիեսը շահելու համար ես ուզում եմ այս դերը խաղալ, եթե հնարավոր է։ Ձեր ընտրությունն է։ Այո, ընտրություն ունեմ նա եղել, եւ ինքը միանգամից համաձայնվեց եւ միան համատեղ աշխատելուց հետո գեղեցիկ կերպար է ստացվել։ Եվ ընդհանրապես պիեսը շատ գեղեցիկ է ստացվել, շատ։ Այո։ Մենք ցանոթ ենք Վահե Շաբերձյանի ձեռագրին, այսպես ասած, եւ մշտապես իհարկե գիտենք, որ թերևս ներկայացումը չեմ դիտել, բայց արդեն իսկ պատկերացնում եմ այդ ինչպես եղավ։ Ինչպես նաեւ գիտենք, Պարոն Հարությունյան, որ դուք առաջին անգամը չէ, որ Լոռիում եք, եւ այլ ինչ առիթներով է, որ թատրոնը հանդես է եկել Լոռիում։ Ես դու անհամեմատություն չլինի, ես 51 տարի է արդեն թատրոնում աշխատում եմ, եւ այդ երկար տարիների ընթացքում ես բազմիցս եղել եմ Վանաձորում, բազմիցս հյուրախաղերով շատ ենք եղել այստեղ, եղել ենք Ալավերդիում, այդ փառատոներին մասնակցել ենք, համարի ամեն տարի մասնակցում ենք, եւ շնորհակալություն ես թատերական գործիչների միությանը, հատկապես հատուկ շնորհակալություն Վահե Շաբերձյանին, որ մեզ ոչ մի ժամանակ աչքաթող չի անում եւ մեզ հրավիրում է այս փառատոներին։ Դա մեզ համար մեծ պատիվ է։ Իսկ առհասարակ այդ 51 տարիների ընթացքում միստում ենք կլինեն այնքան բավականաչափ կերպարներ։ Եղել են, եղել են։ Երիտասարդ ժամանակ ես խաղացել եմ երիտասարդ սիրահար դերասաններ, կերպարներ, հետո անգամ ծերունու կերպար եմ խաղացել։ Ընդհանրապես ասեմ, որ ես երբ եկա թատրոն առաջին անգամ, դա եղել է 64 տվին, ինձ առաջարկեցին մի դեր Սուխովկա բլինի դատական գործում մի չինովնիկի դեր, բարավ ծերունի էր, եվ ես զարմացա, որ ես ոչ պետք է, ինձ գրիմը այնպես սարքեցին, այնպես արին, որ կերպարը միջև հիմա և հիշում է, հանդիսատեսնող հանդիսատեսը միջև այսօր հիշում են այդ դերը, ես զարմանում եմ։ Բավականին հաջողված կերպարներ, որոնք ձեզ համար այսպես հոգեհարազատ են, և միջև հիմա այսպես ճիշտ ասած, ես խաղացել եմ շատ հայրենասիրական թեմաներով սենց տանորած կերպարներ, օրինակ Մխիթար Սպարապետ ենք բեմադրել մեզ մոտ, դեր ժամանակին, որ արգելվում էր այդ պիեսը բեմադրվել Ադրբեջանի կողմից, բայց մենք խաղացինք թատրոնում, դա եղել է 64-65 թվերին, եւ այնտեղ ինձ առաջարկեցին մի շատ պատասխանատու դեր, Ահարունի դերը, Մխիթար Սպարապետի տղայի դերը, կենտրոնական կերպարներից մեկն է։ Ուրեմն շատ հետաքրքիր դիպված էր, գնացինք Կիրովաբադ հյուրախաղերի, միամիտ այնտեղ հյուրախաղերի ներկայացումը խաղացինք լեպլեցուն դահլիճներով, բոլոր հայկական համայնքներում ինչքան մարդիկ կային, հայեր հավաքում էին, Խանլար քաղաք կար այնտեղ, եւ մի օր բան եկավ, գրություն եկավ Բաքվից, որ այդ ներկայացումը արգելել, բայց ներկայացում մենք խաղացել էինք շատ վաղուց արդեն, բոլոր համարյա Ղարաբաղի եւ ընդհանրապես Ադրբեջանի լիվ հայ հայությունը ներկայացումը տեսել էր, մեծ հայրենասիրական բան կար, որից հետո խաղացինք, ես իմ մասին ասեմ, խաղացի Անահիտ պիեսում Վաճագանի կերպարը, որ էլի այո
հայրենասիրական թեմաներով առանձնահատուկ կերպար, որը ձեզ համար հոգեհարազատ է, կամ ինչ-որ մի կապ կա այդ կերպարի հետ։ Գիտեք ինչ, մի բան ասեմ, ընդհանրապես այս հարցազրույցների ժամանակ այս հարցը շատ են տալիս, իսկ ես միշտ էլ ասում եմ, բոլոր կերպարները, բոլոր իմ խաղացած կերպարները, եւ 100-ից ավելի, ասեմ, որ բան չի, 100-ից ավելի կերպարներ եմ խաղացել ես դերեր, բոլորներին ինձ համար հոգեհարազատ են եղել, թե դրական, թե բացասական, թե ոնց փոքրիկ էպիզոդիկ դեր, թե կենտրոնական դեր, թե գլխավոր դեր, բոլորն էլ հարազատ են եղել, եւ ես բոլորին էլ այդ դերերին, բոլորին վերաբերվել եմ շատ լուրջ, շատ աչալուրջորեն եմ մոտեցել այդ հարցին եւ պատասխանատվությամբ զգացումով, որովհետեւ գիտեք, սենց մի բան կա, կարող է մի րոպե բեմում կանգնես, մի րոպե, եւ հանդիսատեսը քեզ ամբողջ կյանքը հիշի, ուրեմն դերասանը պարտավոր է իրեն մի քիչ հավաքած պահի բեմին եւ ընդհանրապես ոչ մի ավելորդություններ չանի։ Ես այ այդ ուղղությամբ եմ ամբողջ կյանքում շարժվել եւ աշխատասիրությունը դա մեծ բան է, եւ ես ճիշտ ասած ինձ ճանաչող մարդիկ գիտեն, որ ես դերը գերպանից չեմ անում, միշտ դերը գերպանում եմ, բոլոր իմ ազատ ժամանակ, որ ուրիշ բանով չեմ զբաղվում, մենակ կերպարից մասին մտածելով, ես ինչ բան ամ դերս կրկնելով եւ այլ եւ այլ, որ կենտրոն բանը այդ կետ դերը լինի միանգամից ամբողջականացված, ոչ թե հենց այնպես իմիջայլոց։ Այո։ Իսկ թատրոնից զատ էլ ինչով եք զբաղվում, որն է ձեր հոբին, հա, այսպես ասած։ Իմ հոբին անտառն է, ասեմ։ Ես բոլոր իմ երկու, եթե 2-3 ժամ ազատ եմ լինում, ինձ գցում եմ անտառ։ Մեզ մոտ Ստեփանակերտում մի քիչ ուրեմն քաղաքից մի քիչ հեռու, 1 կիլոմետր հեռու անտառ է։ Անտառապատ գեղեցիկ քաղաք է Ստեփանակերտը։ Այո, դες եղել եմ այնտեղ։ Այո, հա։ Եվ ես ինձ գցում եմ անտառ։ Ճիշտ ասած, այդ թռչունների ցալվոլոցը, ես ինչ իմանամ, այն բնությունը, այն մակրոթը եւ այլ, ինձ լրիվ ուրիշ տեղ է տանում եւ հոգիս մաքրվում է, եւ ոչ մի ժամանակ ես չեմ ասում, էլ եթե մտնեմ քաղաք, գնամ ես մեկ եմ մտնստեմ, մեկը նարդի է խաղում, մեկը շաշկի, գնամ խաղամ, չէ, ես բարեր ես չունեմ։ Հետո փոքրիկ բան ունեմ, բոստան ունեմ, այսպես ասած, որ զբաղում եմ ինձ իմ հաճույքի համար, եւ բայի հետ, հողի հետ գործ եմ անում։ Բնությանը շատ մոտ կանգնած։ Շատ մոտ եմ ես, եւ ասեմ, որ բնություն ինչ որ թող լինում է, բարիկ լինում է, մերտան անպայման կա, սկսած սումկից, դուրս եկած հոնից եւ մոշից եւ այլ եւ այլ։ Բնության հետ միասին։ Ես ֆրեմը Ստեփանակերտում անկապատանական ստեղծագործական կենտրոն կա, եւ շատ արդեն հայտնի, որովհետեւ բոլոր միջազգային այս մրցումներում բանում տեղեր են գրավում եւ մեծ արձագանք ունի այդ կենտրոնը։ Այդտեղ ես ուրեմն թատերական խումբ եմ պահում, ստուդիա եմ պահում, տեխնիկային թատրոն եմ պահում եւ ասմունքի խումբ։ Եվ իմ թողարկած, այո, թողարկած այս ուսանողները, երեխաները շատերը գնում են թատերական ինստիտուտ, շատերը գնում են դպրոցներում, արդեն մենք տալիս ենք 5 տարի հետո վկայականներ ենք տալիս, որ ավարտել են այդ կուրսերը, այդ վկայականներում նրանք գնում են դպրոցներում ինքնագործ խմբեր են ղեկավարում, ես ինչ իմանամ, մասնակցում են բոլոր այդ տեսակի փառատոններին, ասմունքի եւ այլ եւ այլ, միշտ տեղեր են գրավում եւ դա ինձ շոյում է, շատ հաճելի է, ես որ իմ երեխաներին տեսնում եմ, դրանից բացի այդ երեխաները շատ երբ ասեցի գնում են թատերական խումբ, բան ինստիտուտ, եւ վերադառնում են մեզ մոտ թատրոն, աշխատում են մեզ մոտ թատրոնում, շատ հաճելի ինձ համար, երբ երեխան ծիլերը վերադառնում է։ Այո, այո, պարոն Հարությունյան, ինչպես արդեն տեղեկացանք քիչ առաջ, դուք նաեւ ասմունքում եք, եթե մեզ նման պատիվ կընձարեք։ Դրեմ հաճույքով, բայց չգիտեմ ինչ, լավ, ուրեմն այսպեսի մի բան, որ հայրենասիրական թեմա է, Գևորգ Հիմենի «Զարմանալի հայ» փոքրիկ բանաստեղծությունը, «Զարմանալի հայ» «Պապը թուրքահայ, հայրդ ռուսահայ, դու ֆրանսահայ, Սասունում ծնված, Բեյրութում ապրած, Էջմիածնում մեռած, զարմանալի հայ, Եդեսյացի հայր, աշտարակցի մայր, մի հայրենիք ու բյուր բնակավայր, մի հայրենիք ու հազար թշնամի, հազար ճարտարար, զարմանալի հայ, տղած Սևանում, թորդ Թեհրանում, ծորդ Միլանում, քո սերմը վաղուց քեզ չի հասկանում, առանց պապուտատ, հայրենական հող, մայրենի լեզու, առանց հայր ու մայր, զարմանալի հայ, որ որպես հյուր է երդունը գալիս,
որպես տուրիստ է տան մեջ ման գալիս, հետո գնում տուն, որ Նիս է կոչվում, Հալեբ կամ Շանհայ, զարմանալի հայ, որ հող է ասում ապարաշքարին, սար է անվանում սարի նկարին, հրթիրի դարում իր հյուսը դրած կռունկի ճամփին, քարտեզը կոչում երկիր, հող ու քար, և կյանք անվանում իր տառապանքը, և դեռ ասում են, ինչ խորամանքն է, և դեռ ասում են, ինչ ճարպիկն է, հա, զարմանալի հայ, զարմանալի հայ. Երևիչը այլոս խոսքել ավելորդ են, շնորհակալություն պարոն Հարությունյան, և որպես ամփոփում այսօրվա մեր եթեր ինչ կավելացնեք, և ինչ չեմ արդեն մեր հեռուստադիտողին. Ես ճիշտ ասած, երկու օր է արդեն Վանաձորում եմ, իմ առաջվա տեսած քաղաքը չի, չգիտեմ, ժողովրդի տրամադրությունը խի է այդպես, բան, հույսը լավ բան է, հույսը շատ լավ բան է, և խնդրում եմ սիրելի վանաձորցիներ, հուսանք, որ վերջում լավ կլինի, ամեն ինչ լավ կլինի, ես խնդրում եմ ձեզ, տրամադրությունը մի քիչ բարձր պահեք, մի քիչ իրար հետ շփտացեք, ես այսօր լուրջ եմ ասում, մարդիկ եմ տեսնում և զարմանում եմ, որ ինչի են այսպես, գուցե իրենց վիճակից, սոցիալական վիճակից է, թե ինչ չէ գիտեմ, բայց համենդեպս ես ցանկանում եմ, որպեսզի մեր հայ ժողովուրդը, ընդհանրապես հայ ժողովուրդը լինի բախտավոր, երջանիկ, ես ձեզ երջանկություն եմ ցանկանում, առողջություն եմ ցանկանում, աշխարհի բոլոր լավ բաները ձեզ, սիրելի հայեր. Շնորհակալություն, մենք էլ ձեզ հաճելի օրենք մաղթում և շատ ուրախ ենք ձեզ տեսնել այսօր մեր տաղավարում, իսկ ես հիշեցնեմ հարգելի հեռուստատիտողներ, որ այսօր Բացանյակի տաղավարում հյուրեր Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ժողովրդական դերասան Քաջիկ Հարությունյանը։ Դուք շարունակեք հետևել մեզ, կարճատև դադարից հետո մենք կլինենք տաղավարում։Հարգելի հեռուստադիտողներ, մենք եթերում ենք և առողջ ապրելակերպ բաժինը, որտեղ կներկասնենք բանանի օգտակար հատկությունների մասին, և այսպես բանանը որպես կանոն հանգստացնում են նյարդերը, ինչպես նաև լավագույն միջոցը այրոցների դեմ պայքարելու համար, ինչպես նաև բանանի մեջ պարունակվում են դյուրամարս, ածխաջրեր, ֆրուկտոզա և շաքար, բացի այդ բանանը հարուստ են նաև վիտամիններով։ Եվ տարածված կարծիքա, որ ովքեր պահպանում են այսպես կոչված դիետաներ, հարգելի բարեկամներ, պետք է նաև բացառել դրա մեջ բանանը, որովհետև բանանը շատ է պարունակում այսպես օսլա, բայց բժիշկները դրա հետ համաձայն չեն և ասում են, որ պատճառն է, որ բանանի մեջ պարունակում է խնձորի թթու, ինչպես նաև այլ ուրիշ ферմենտներ, որոնց շնորհիվ էլ այդ ածխաջրերը հեշտությամբ մարսվում են և այնպես, որ դա չի խանգարի, որպեսզի դուք նիհարեք։ Եվ այսպես, բոլոր այն մարդիկ, ովքեր ցանկանում են նիհարել, կարող են դիմել բանանի օգնությանը, որովհետև այն իսպար վերացնում է սովի զգացողությունը, ինչու, որովհետև նրա մեջ կան այնպիսի ածխաջրեր, որոնք բավարարում են արյան մեջ շաքարի քանակը։ Եվ նիհարողների համար պարզապես, հարգելի բարեկամներ, իմացեք, որ 100 գրամ բանանի մեջ կա 99 կիլոգրամ կալորիա, որն է շատ քիչ է, և ասենք բանանային մրգերի դասին է պատկանում, որ ոչ մի գրամ այսպես շատ չի պարունակում դրա մեջ։ Բանան ուտելով ինչ վիտամիներով է հարստանում մեր օրգանիզմը, և այսպես C, E և B6 վիտամիներով, որոնք պատասխանատու են արյան մեծ շաքարի քանակի հարմար և միաժամանակ նյարդերի հանգստացման համար, երկաթի պարունակությունը բերում է արյան մեջ հեմոգլոբինի ավելացմանը, եթե այդ առումով կան խնդիրներ։ Եվ մի բան էլ, հարգելի բարեկամներ, բանանը այն միրգն է, որը խորհուրդ է տրվում բոլոր տիպի այսպես տամոքսային խնդիրների համար, և չենք մոռանում, որ այն արդյունավետ է նաև սրտի այսպես կարգավորման համար։ Իսկ մեր նյարդերի լավ տրամադրության համար պատասխանատու է լավ տեսանյութը, որը հագեցած է հումորային տեսարաններով, և այսպես 6 կադրն է մեր եթերում։ Հարգելի հեռուստադիտողներ, արդեն եկանք վերադարձանք նորից տաղավար, և հիմա էլ ներկայացնենք, ինձ թվում է շատ լավ բան, որը կարող եք օգտագործել, իրոք Աստված մի առասցի այսպիսի դեպքեր պատահի, որպեսզի դուք ունենաք կապտուկներ, բայց ինչևից է, բնական միջոցներ կապտուկներից ընդամենը 24 ժամում ազատվելու համար, որովհետև մենք գիտենք, հարվածից հետո մաշկումը առաջանում են կապտուկներ, որոնք էլ կարող են տևալ երկար ժամանակ, մինչև գունափոխվեն, դեղին, կարմիր, մինչև մանուշակագույն, իսկ սկզբում ավելի շատ կապույտ այսպես գույնը, և իհարկե նաև ցավան դրանք, ինչպես կարելի ազատվել, ինձ թվում է առաջինը
ասին ոչ ընկեր։ Կապտուկներից ազատվելու համար անհրաժեշտ է շատ երկար ժամանակաշրջան կներկасնենք բնական վիճոստներ, որոնց շնորհիվ դուք կարող եք ազատվել կապտուկներից ընդամենը 1 օրում եւ այսպես։ Հարվածից անմիջապես հետո անհրաժեշտ է սառը կոմպրես դնել ցավազրկվել, ցավազրկելու անհրաժեշտության համար եւ 5 րոպե ընդմիջումով պետք է այդ կոմպրեսը հեռացնել վնասված մասից, որպեսզի խուսափենք հյուսվածքի սառեցումից։ Սառույցը իհարկե շատ չի նվազեցնում ցավը, սակայն այն դանդաղեցնում է արյան եւ ավշի անոթներով դրանց հոսքը եւ դրանովից կանխելով կապտուկի, այսինքն հեմատոմիայի առաջացումը։ Այո։ Եվ սառույցից հետո անհրաժեշտ է հարվածի հատվածում այսպես դնել կաղամբի տերևներ, որոնց անցկացվում է ցավը եւ նվազեցնում է ուռուցվածքը, այդպես ուռուցքը, հա, որը եթե արդեն գոյացել է, պոպոզը, եթե գլխին է եղել, եւ կաղամբի տերևները պետք է դնել վնասած հատվածին, կապել ընդամենը 2 ժամ եւ այն կա իր արդեն դրական հետևանքները կթողնի։ Եթե չկա կաղամբ ձեր ձեռքի տակ, ապա կարող եք դնել մաղադանոս, բայց մաղադանոսը պետք է նախապես մանրացնել նորան, այդպես մի թեփերով չդնենք։ Բավականին համեղ միջոց կապտուկների կանխարգելման համար ինչ է անհրաժեշտ, անհրաժեշտ է կարտոֆիլ, որպեսզի այն նախ պետք է եփել, ապա տապակել դարձնել պյուրը, որին պետք է ավելացնել փոքր քանակությամբ մեղր եւ մի փոքր ջուր, այդ ամենը խառնել, մի փոքր էլ սառեցնել։ Այդ միջոցը կարելի օգտագործել այն հատվածում, որտեղ առաջացել է կապտուկը, եւ թողել 15 րոպե, որից հետո այն հեռացնել։ Այս պրոցեդուրը պետք է կրկնել օրը 2-ից 3 անգամ։ Եվ ձեր նախաճաշը պատրաստ է, արգելի բարեկամներ, եւ վերջում սոխը, սոխը եւս հիանալի միջոց է, որպիսի կապտուկների դեմ, այն քանի որ այն ունի հակաբորբոքային այսպես հատկություն, որոնք էլ այս դեպքում լավ ազդեցություն են ունում, կաղամբի տերևների նման սոխի շերտերը դնել վնասված հատվածում եւ կապել։ Այնուհետեւ այդ ամենը ինչ արդեն կանցնի եւ դուք չեք մնա կապտուկներ, եւ հետո չեք ասի, չեք արթարանա կամ գլուխ չեք գողա, երեք կռիվների մեջ են գնք եւ պարզապես նարդիվանից եք սոտվենք, երեք կռիվների մեջ են գնք դրանից կանին, բայց ինչևիցե արգելել ստատողներ, իսկ եթե չեք ուզում մնալ կապտուկներ, պարզապես ազատվեք վերնշված այս բոլոր դեպքերը օգտագործելով։ Անցնենք առաջ։ Այո, անցնենք առաջ, իսկ այժմ ես մոտ Interfootball բոնուսն է, որը կներկасնի մեր գործընկեր Դավիթ Սահակյանը։ Հարգելի հեռուստատեսողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, բայց ցավոք պետք է ասեմ, որ սա ընդամենը մեր ծրագրի վերջին հատվածն է եւ շուտով մենք ձեզ հրաժեշտ ենք տալու, բայց իհարկե հրաժեշտ ենք տալու բարձր տրամադրությամբ, որովհետեւ նորից ենք հանդիպելու, իսկ հիմա ներկայացնենք մի քանի էթիկայի կանոններ, որոնք հեռուստատեսից օգտվելու համար ինչպես կարելի է այսպես լավ տպավորություն թողնել, թե առաջին հանդիպումը կլինի, թե վերջին հանդիպումը կլինի, պարզապես եթե նույնիսկ եթե բաժանվեք իրենց լավ տրամադրությամբ, լավ հաճույքով այսպես բաժանվեք իրենց, եւ այսպես ինչ պետք է անել ռեստորանում, եթե հենց նոր մտել եք ռեստորանում, ես տղամարդը դուրը թույլ է տալիս, որ որպեսզի կինը անցնի, մակասեք նոր բաներ են սովորացնում, բայց դա այդպես է։ Այնուհետև օգնում ենք անել դերակում, եթե ձմեռ է, իսկ եթե չեք, մի ստիպեք, որպեսզի նահանգի շորերը, հարգելի բարեկամներ, որովհետև դուք ռեստորանում եք գտնում, եւ սեղանը նախապես եթե պատվիրած է, ապա նստելուց հետո եթե կգրվում եք, թե ինչ գուզի այսպես աղջիկը, հա, սկզբից ուտել, իսկ եթե չէ, պարզապես ուղեկցում ենք, հետո նստում ենք ու սկսում ենք մեր ատենզրից։ Շատ արդյական բան պետք է ընդգծեմ, հատկապես մեր օրերում կան նման երևույթ։ Նախ պետք է սեղանի շուրջ պահպանել լռությունը, չափազանց բարձր ծիծաղը եւ աղմուկով շփում, ինչպես նաեւ մարդկանց ուշադիր զննելը վիրավորական է նրանց հանդեպ։ Եվ այսպես ինձ թվում է այս երկրորդը, այս որը ես կներկայացնեմ, իմ համար երկրորդը, հա, արգելի բարեկամներ, ոսկե կանոնը, բայց պետք է վճարի նա, ով հրավիրել է, չէ՞, այդպես է կարողում, բայց եթե օրինակ տղամարդ է այնտեղ հետը, արգելի բարեկամներ, ինձ թվում է Հայաստանում դա այդքան էլ չի գործի, եւ երկրորդը ինձ թվում է ընդհանրապես չի գործի Հայաստանում, սակայն եթե սեղանին նախապես է պատվիրած չէ եւ դուք բազմապես գնացել եք ճաշելու, վճարում են նրանք, ովքեր իրենց մասը կերել են, հա, օրինակ ես ուտում եմ բուրգեր, դու ուտում ես պիցա, դու մտածում ես կոպիցայի համար, ես ինբուրգերի համար, բայց դա նախապես զգուշացնում մենք մատուցողեն, որպեսզի նա հետո այսպես հաշիվը բերելու ժամանակ բերի առանձին, բայց եթե Հայաստանում ենք, դա ինձ թվում է չի գործում, կամ պարզապես հավաքում ենք միտեղ, այդպես ենք տալի, կամ էլ ազած ավտան մենք գտանք մերնակս, այդպես։ Ահա, հատկապես ակտուալ է այդ թեման, եթե ձեր հյուրը ցանկանում է վճարել հաշիվը, ապա պետք չէ շատ երկար վիճալ եւ պարզապես պետք է թույլ տալ, որպեսզի նա հյուրասիրի ձեզ։ Եվ սեղանի շուրջ ինչպես կարելի է օգտվել, հարգելի բարեկամներ, կան մարդիկ, ովքեր շատերը կան, որ չգիտեն սեղանի սպասքի ճիշտ օգտագործելը, այսպես կանոնները։ Ռեստորաններում սննդի հետ բերում են այն սպասքը, որ անհրաժեշտ է սեվյալ դեպքում, սակայն եթե դուք շփոթված եք, պարզապես խնդրում եմ մատուցողին ձեզ օգնի, դա ամոթ չէ։ Պարզապես վերցնում եք գթալը, ուտում եք խորոված գթալով, հետո չգիտեք դանակը վերցնում եք ձեր մատն եք կտրում, պարզապես հարցրեք եւ իմացեք, թե դա ինչպես են ուտում։
Շատ հաճախ միջավայրում նմանատիպ խնդիրներ հանդիպում են եւ կարծում եք, թե մենք բոլորս տիրապետում ենք այս կանոններ, սակայն շատ հաճախ անտեսում ենք, ինչը կարող է միջավայրի մարդկանց վրա նույնպես անդրադառնալ։ Եւ եթե մենք գտնվում ենք ռեստորանում եւ սեղանի շուրջ, պարզապես պետք չէ հեռախոսը թողնել սեղանի վրա։ Շատերը սեղանի շուրջ սկսում են լուծել իրենց խնդիրները, սակայն մոռանում են, որ տվյալ միջավայրում գտնվում են նաեւ այնպիսի մարդիկ, ովքեր գտնվում են այդտեղ հանգստանալու կամ սնվելու կամ լիցքատվելու համար, եւ շատերին հատկապես չի հետաքրքրում, թե ինչպես են ընթանում ձեր խնդիրները։ Իհարկե այս փոքրիկ կանոնները կարող են մեզ համար օգտակար լինել, եթե մենք փորձենք հետևել այդ ամենին, սակայն յուրաքանչյուրս էլ կարողանում ենք ուղղորդվել եւ կարծում ենք, որ մենք հասուն մարդիկ ենք, էթիկայի կանոններին հետևում ենք այնպես, ինչպես մենք ենք ուզում, սակայն եթե գտնվում ենք միջավայրում, հատկապես այնտեղ, որտեղ մարդաշատ է, արժե որ մի փոքր ավելի ուշադիր լինենք։ Այո։ Եվ մի բան էլ այդ հեռախոսի հետ կապված, ասում են, եթե օրինակ եթե դու քո ընտրյալի հետ կամ բարձապես ինչ որ հետաքրքիր մարդու հետ ես գնացել կամ հրավիրել ես նա ինչ որ միտակ եւ քո հեռախոսը այսպես անում դնում ես սեղանին, դա նշանակում է, որ դու այդքան էլ կարևոր չես եւ կա ավելի կարևոր զանգեր, որոնց դու սպասում ես։ Մի խոսքով, կարևորեք ձեր շրջապատին, ուրախացեք այն ամենով, ինչ որ դուք ձեր կերպ ել հարգելի հեռուստատողներ, ուրախացեք հենց այսօրվա օրը, որովհետեւ կարող է սա լինել հենց վերջինը, ինչպես մեջ Bill Gates-ն է, չէ՞, այդպես ուղարվում, ապրում էր այնպես, ինչպես վերջին օրը։ Եվ շնորհակալություն ձեր ընտրության համար, որ դուք օրը սկսում եք Fortuna-ի հետ, թե համասնավորապես բացենյակի, իսկ մենք փորձեցինք այնպես անենք, որպեսզի ձեր տրամադրությունը լավելի բարձրանա եւ ինֆորմացիա ուղղենք։ Սիրեք միմյանց ժպտացեք հաճախ եւ ունեցեք բարձր տրամադրություն անկախ ամեն ինչից։ Եթերում բացենյակներ եւ այսօր ձեզ համար աղավարում սիրով աշխատեցին Թաթուլը եւ Դինարան։ Մնացեք բարյավ, մնացեք բարձր տրամադրությամբ։